պլանով, ընդ որում, պարոն վարչապետ, շեշտեմ, որ գնումների պլանը, ներդրումային ծրագիրը, փաստացակը, դրույքաչափը, բոլոր հիմնարար փաստաթղթերը մենք շարունակում ենք աշխատել դեռևս տարեսկզբին իրենց իսկ կողմից հաստատված փաստաթղթերի հիմամբ։ Պարոն Պետրոսյան ասում է, որ գնումների պլանը շարունակում են կատարել մեր կողմից հաստատված ներդրումային ծրագրով, նաև ասում է, որ վարկերը մարել են, ընկերության վարկերը մարել են ու դա շատ մեծ պլյուս է ներկայացնում։ Ուրեմն ներդրումը երկու անգամ քիչ են արել, հաստատած, փողը տված մեր կողմից հատկացրած գումարներով, մեր շահույթի հաշվին հատկացրած գումարներով 46 միլիարդից արել են 23 միլիարդի նշելով։ Երկու անգամ քիչ են արել։ Երկրում 23 միլիարդ քիչ ներդրում է արվել, որից մոտապես 5 միլիարդ քիչ հարկ է գնացել։ Հարկատուների հաշվին նստել է եւս 13 միլիոն դոլար։ Ռոմանոս Պետրոսյանի նշանակում է հեծ։ Սրա մասին ոչ ոք չի խոսում։ Երկրում այս տարի երկիրը արդեն իսկ կորցրեց 50 միլիոն դոլար ներդրում միայն քաղաքական արկածախնդրության արդյունքում։ Դեռ չհաշված մյուս թերությունները, որ կունենանք մենք ապագա ներդրողների հետ կապված, երբ իրանք իմանան, որ երկրում ոչ թե ազգայնացնում են հեծը, ինչպես իրանք են սիրում ասել, այլ վերջում ասում են, որ նոր ներդրող են ման գալիս։ Իրենք չեն ազգայնացնում, իրենք սեփականատեր են փոխում։ Մի մարդուց վերցնում են հայ ազգանունով, հայ անունով, հայ ազգությամբ մարդուց եւ տալիս են ուրիշ մարդու, բայց ավելի բարեդրացիական հարաբերություններ ունեցող իրենց հետ։ Շարունակենք։ Որևէ փոփոխություն չենք արել։ Դա սկզբունքային չենք արել, որպեսզի հետագայում չշահարկվի, որ մենք պիտի զարգացնեինք, կառավարչի ապարատը եկավ եւ այլն։ Եւ իրենց իսկ հաստատված գնումների պլանով, օրինակ, կցորդիչների, դա որոշակի դետալ է, որը որ ալուխային գծերի վթարների ժամանակ կիրառվում է եւ հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր կցորդիչներ են օգտագործում տարեկան ցանցում վերանորոգման աշխատանքներ իրականացնելիս։ Գնման արդյունքում 128 միլիոն դրամ գնումների պլանում դրված նույն քանակի, նույն տեղունտագրով ապրանքը ձեռք բերեցինք ընդամենը 58 միլիոն դրամով։ 70 միլիոն դրամ միայն խնան ենք այդ գործարքում։ Ընդ որում մեկ հատկանշական օրինակ էլ ձեզ բերեմ, ուժային մալուխի նույն տեսակի, նույն խմբին պատկանող միավոր գծամետրը 30,000 դրամ գնումների պլանում դրված, կոնկրետ Երկու օրինակ բերվեց, առաջինը կցորդիչների, որ 120 միլիոն առաջվա գնից իջել է 50 միլիոն։ Շատ լավ թիվ է, առաջի տպավորությունն այն է, որ մարդիկ էժան փաստորեն երկու անգամ թանկ են առնում։ Ուրեմն ուշադրություն, մի հատ հարց։ Որ երկրից է գնվել այդ նոր կցորդիչը։ Ինչ է կցորդիչը, որ դուք հասկանաք։ Կցորդիչը դա մալուխային գծերի միացնող սարքն է, որը մալուխի գնի համեմատ շատ փոքր գին ունի։ 50,000 դրամ, 30,000 դրամ։ Բայց ինքը, եթե որակով վատ է լինում, ամբողջ մալուխը խփում է։ 30,000 դրամ ավել պակաս վճարելու պատճառով դու վտանգ ես ունենում, քաղաքի մեջի մալուխները որ խփում են, երևի 50%-ը խփում են կցորդիչի պատճառով։ Գնել են չինական կցորդիչներ, չինական, դե մենք կարող ենք, կա գրիչ, կա Չինաստանից բերած գրիչ ու Հայաստանում արտադրած գրիչ։ Մենք գիտենք, որ գրիչը դեռ տարբերությունը որակական կարող է շատ չլինի, Չինաստանից կարող են գնել 10 անգամ ավելի էժան գրիչ, որը կծառայի 3 օր։ Եթե հայկական կամ ուրիշ երկրից ֆրանսիական, ասենք Dupont գրիչ է գնում, կծառայի 15 օր կամ մի ամիս։ Նույնն էլ կցորդիչների մեջ։ Նույնը օրինակ կարող ենք բերել տարբեր մեքենաների օրինակներով։ Եթե որակական առումով դու գնում ես չինական կցորդիչ, որտեղ շահում ես ընդամենը տարվա կտրվածքով 50 միլիոն դրամ, 60 միլիոն դրամ, տարվա ընթացքում դու տեղադրելուց հետո 2-3 տարվա ընթացքում կցորդիչները սկսում են խփել։ Ու 30,000 դրամ էկոնոմիայի պատճառով դու ժամերով 3 ժամ, 4 ժամ մարդկանց անջատված ես թողում էլեկտրականությունը։ Որակական տարբերությունը անջատումների ու ոչ անջատումների նրա մեջ է, որ կցորդիչները ու մի քանի այլ բաներ որակյալ պետք է առնես։ Գների տարբերությունը հաշվի առնելով անգամ պետք է որակյալ առնես։ Չինական մենք կարող էինք բերել, չինական ամենաէժանը եւ չունենալ որակական լաւ իրավիճակ։ Կարևոր է նյուանսների մեջ խորանալը, ոչ թե մարդկանց աչքին ինչ որ շղարշ մի բան էլ ավել եմ էլի, Նարեկ ջան, ավելին, հա, եթե նույնիսկ մենք թանկ առնեինք, հա, մեր որակյալը, էլի այդ գործողությունը հանձնաժողովը, այո, մի հատ նայելու է, եթե դա թանկ է, եթե թանկ է, ինքը 20 տարում պետք է մեզ վերադարձնի, կարա չվերադարձնի, կեսն էլ վերադարձնի, միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր տենց օրինակներ կան, բայց մենք գնում ենք թանկ, երբեմն թանկ առնելու որակի հաշվին։ Կցորդիչը, պատկերացնում եք, 100 միլիոն դրամանոց գիծ ես փռում, 30,000 դրամի վրա, կցորդիչի վրա էկոնոմիա ես անում։ Ուզում եմ երկրորդ բանն էլ դնեմ, որ ինքը հետաքրքիր բան ասում։ Մինչ այս տարիներ ի վեր հարյուրավոր միլիոն դրամների մատակարարվեցին, այդ ընկերությունը գալիս է առաջարկ է անում 30,000 դրամի փոխարեն 19,200 դրամ։ Վերասակարկման արդյունքում այլ ընկերություններ ավելի ցածր գին են առաջարկում, եւ տվյալ ընկերությունով տվյալ ուժային մալուխը ավանդաբար մատակարարել է 28-ից 30,000 դրամով գծամետրը, մատակարարում է 18,400 դրամով գծամետրը։ Ուրեմն նշում է, որ մալուխը նույն ընկերությունը, որ առաջ բերել է 28,000-ով, հիմա 18,000-ով է բերել։ Այդ մրցույթի մասին մենք տեղեկացանք մի քիչ առաջ ու մրցույթի մենք էլ զարմացանք, հետո պարզվեց, տվյալները կհրապարակենք, որ տվյալները սխալ են, սուտ են, մալուխները տարբեր են, նույն մալուխը չի, տարբեր տեխնիկական մալուխ է։ Այսինքն կարող ենք ասել, որ նույն որակի, նույն տեղ բնութագրի առնվազն 60, 70, մինչև 100% ուռճացված գներով, ինչը ուղղակիորեն ներդրումային ծրագրերի մաս։ Պարոն Պետրոսյանը ասում է, որ գնումները իրականացրել են 60%, 70% ուռճացած գներով։ Պարոն Պետրոսյանը երևի չգիտի, որ եթե 100% ենք թվի մեջ հաշվում, 60% ուռճացված է, այսինքն 100%-ից, օրինակ, եթե հետ են գալիս 60%, 40% տարբերությունը, եթե շահութարկ ենք նայում, ավելացված արժեքի հարկն ենք նայում, բոլոր հարկերն ենք նայում, եթե ոչ մի ինքնարժեք չենք դնում, արդեն 32%-ը 100%-ի ինքնարժեք է։ Չի կարա 70% էժան լինի։ Շատ կարևոր է, որ մեր պետական մարմիններում աշխատեն մասնագիտական փորձ ունեցող մարդիկ։ Եվ նաև շատ կարևոր է, հեսա տեսնենք վարչապետը ինչ կարծիքներ է հայտնում։ Սակագնի կառուցվածքի մաս է կազմում։ Դե հիմա այս բոլոր թեմաներով մենք հետաքննություն նախաձեռնել ենք, որ հասկանանք ոնց է տեղի ունենում կամ ոնց է տեղի ունեցել սա։ ՀЦԿ-ի վարույթի շրջանակներում ՀЦԿ-ն որպես վերահսկող, կարգավորող պետական մարմին բոլոր այդ նյութերը ուսումնասիրել է եւ այդ նյութերի այն հատվածը, որոնք որ փաստաթղթերով պատշաճ հիմնավորվել են, բոլորը դրվել են վարույթի հիմքում։ Այն դեպքերում, որտեղ որ մենք առերևույթ հանցակազմի դրվագներ ենք տեսել, ես ինքս հաղորդում եմ ներկայացրել նաև գլխավոր դատախազություն։ Հիմա փաստորեն ստացվում է, որ կցորդիչը, որը կարող էր, իհարկե շուկայական գինը որոշակի փոփոխություններ կարող է ունենալ, բայց պլյուս 10%, 20% եւ այլն։ Այսինքն, որը կարող էր ձեռք բերվել կլորացրած 60 միլիոն դրամով, ձեռք է բերվել 130 միլիոն դրամ։ Այո, ընկերության տարեկան բյուջեի մեջ նախատեսված եղել 130 միլիոն դրամ դրամ։ Շատ լավ։ Դե սա շատ կոնկրետ փաստեր են եւ տպավորություն է ստացվում, եթե չեմ սխալվում, սենց երևույթները, իրար բաները փողի լվացում են կոչվում։ Մեր երկրի ղեկավարը, որը էներգետիկայից եւ կցորդիչներից բավական մեծ տեղեկություն ուներ եւ հասկացավ տարբերությունը կցորդիչների, որ 50 միլիոն դրամ եւ 120 միլիոն, նաեւ հիմա տվյալները ասում իրավաբանությունից արդեն, որի մասնագետ արդեն էլի եւս ինքն է, որ սա փողերի լվացում է։ Հարգելիներս, մեր ընկերությունը իր միջոցներով գնում է կատարել, մենք մեր գումարը դրել ենք, գնում ենք կատարել։ Մեր փողն է, սակագնի փողը չի դեռ։ Սակագինը վերադարձնելով 20 տարի հետո կամ վարչապետը չի խորանում, կամ խորանում է, մտածում է հասարակությունը չի խորանում, որովհետև մի քիչ բարդ ոլորտ է։ Իսկ ինչ վերաբերում է փողերի լվացմանը, ինձ թվում է փողերի լվացում շատ տեղեր կտեսնենք, օրինակ տարբեր կուսակցություններ կան, որոնց անդամները տեղյակ չեն, որ այդ կուսակցությանը գումար են փոխանցել։ Օրինակ լրատվականներ կան, որ զանգում են այդ կուսակցության անդամներին, օրինակ իշխող, եւ հարցնում են, ասում են՝ դու տեղյակ եք, որ գումար եք փոխանցել ձեր կուսակցությանը, ասում են՝ ոչ։ Այ դա է փողերի լվացում։ Այսինքն իրականում Իսկ ձեր նպատակը ոչ թե փողերի լվացումն է կամ արդարության վերականգնումն է, այլ ուղղակի մի քանի ամիս ավել Սամվել Կարապետյանին պահել կալանավայրում, որպեսզի կարողանաք ընտրվեք։